Հարցս ուղղում եմ Նիկոլ Փաշինյանին, որ վիզուալ կոնտակտ հաստատեմ, նենց լավ կլինի։ Պարոն Փաշինյան, դուք կառավարությունը 3 հրապարակեցիք Արցախյան բանակցային գործընթացի որոշ փաստաթղթեր, որոշ։ Ենթադրում եմ, որ Մինսկի գործընթացի կամ Մինսկի խմբի լուծարումով պայմանավորված այլևս բոլոր թղթերի վրայից բոլոր գրիֆերը հանվել են։ Ես ուզում եմ խոսեմ, հարցնեմ այն փաստաթղթի մասին, որը ձեզ է ներկայացվել 2019 թվականի հունիսին։ Նայում ես, բավականին լավ փաստաթուղթ է։ Ամրագրվում է այն մեխանիզմը, որով Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը կարող էր որոշել իր ապագա իրավական կարգավիճակը։ Նշվում էր, որ կարգավիճակը որևէ սահմանափակման ենթակա չէ։ Նշվում է, որ համաժողովրդական կամ արտահայտությունը իրականացնելու են Լեռնային Ղարաբաղի բնակչությունը։ Այսինքն դուրս են գալիս այն բոլոր պնդումները, թե իսկ ով ասեց, որ Ղարաբաղում պետք է լիներ, ով ասեց, որ օրակարգում կարող է լինի անկախության հարցը։ Փաստաթուղթ է, ապա շրջափակվում էր Լեռնային Ղարաբաղը, ժամանակավոր վարչակազմ էր հաստատվում, Հայաստանը դիտվում էր որպես Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորներից մեկը, պրոտեկտորը, բարձ ասած։ Ուզում եմ հասկանամ, դուք այս փաստաթղթին ինչ արձագանք եք տվել բանակցությունների ժամանակ, ձեր ներկայացուցիչները Միացյալ Նահանգներում, կամ եթե նա բանակցությունների գործընթացին հետևենք, այս տարբերակը շրջանառվում էր 19 թվականից եւ ենթադրում եմ սա այն թուղթն է, որը Վիեննայում քննարկել եք Ալիևի հետ Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո։ Որն էր եղել ձեր արձագանքը, որովհետեւ սանից հետո հետևել է Հայաստանի հռետորաբանության էական սաստկացում, ինչը թույլ է տալիս դատել, որ արձագանքը եղել է բացասական, բայց ամեն դեպքում ես խնդրեի, որ դուք պատասխանեիք։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք մեծարգո պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ պարոն Խաչատրյան հարցի համար։ Նախ ձեր հարցինի պատասխան ստիպված եմ հղում անել Երուսաղեմում Իսրայելի թագավոր Դավթի որդի Սողոմոնի առակների առաջին համարին, որտեղ բառացիորեն ասվում է հետևյալը. ճանաչել իմաստությունը եւ խրատը, ընկալել հանճարի խոսքերը, հասկանալ խոսքի բարդ դարձվածքները, ընկալել խոսքի բարդ դասվածքները, հասկանալ ճշմարիտ արդարությունը եւ ուղղել իրավունքը, պարզամիտներին խորագիտություն, իսկ երիտասարդներին միտք ու հանճար տալու համար, որպեսզի դրանք լսելով իմաստունն ավելի իմաստուն լինի, իսկ հանճարեղը առաջնորդություն ստանա, թափանցի առակների եւ խորույն ասույթների մեջ, իմաստունների ճառերի եւ նրանց այլաբանությունների մեջ։ Սա գիտեք ինչի մեջ բերեցի, որովհետեւ շատ կարեւոր է առաջինը կարդալ եւ հասկանալ, թե ինչ է գրած, որովհետեւ այն ինչ որ դուք ասցիք, ուղիղ հակառակն է գրած։ Երբևէ որևէ բանակցային փաթեթում գրված չի եղել, որ ձեր կողմից նշված հարաքվեն պետքա տեղի ունենա Լեռնային Ղարաբաղում։ Ընդհակառակը գրված է համաժողովրդական հանրաքվե, որը արտահայտում է Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտությունը։ Եվ մեկնաբանությունը այդ թվում եղել է այն, եւ դուք կարող եք տեսնել նույն փաթեթում հրապարակված Սերժ Սարգսյանի նամակում դրա ակնարկը, որ ենթադրվող հանրաքվեն պետքա ըստ Ադրբեջանի մեկնաբանության պետքա տեղի ունենա Ադրբեջանի ամբողջ տարածքում եւ նրան պետքա մասնակցեն Լեռնային Ղարաբաղ։ Ինչ նշանակում Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչություն։ Նշանակում է նաեւ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքը եւ այլն եւ այսպես շարունակ։ Ես չհասցրի գրի առնել, թե դուք այն ինչ նկատի ունեք
Բայց բացարձակապես ձեր մեկնաբանությունները տեղի չեն։ Էլ չեմ ասում սկզբունքային հարցեր, թե հանրակրվեն երբ էր տեղի ունենալու, տեղի էր ունենալու, թե տեղի չէր ունենալու։ Այն ձևակերպումը, որ չի կարող ունենալ որևէ սահմանափակում։ Չի կարող ունենալ որևէ սահմանափակում, այդ նշանակում էր նաև, որ Լեռնային Ղարաբաղ եւ Լեռնային Ղարաբաղի որևէ կարգավիճակ կարող էր եւ նախատեսված չլիներ։ Իսկ թե Լեռնային Ղարաբաղի ինչ կարգավիճակ կարող էր նախատեսված լինել, դա ֆիքսված է նույն փաթեթում, արձանագրված ԵԱՀԿ 1996 թվականի դեկտեմբերի Լիսաբոնի գագաթաժողովում, որտեղ ասվում է, արձանագրվում է միջազգային հանրության դիրքորոշումը, որ Լեռնային Ղարաբաղը պետք է օգտվի ինքնորոշման իրավունքին եւ ստանա ինքնակառավարման կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Այսինքն այն ինչ որ դուք ասում եք, դա Հայաստանում քարոզչության 20-25 տարվա խոսույթ եղել, որը բացարձակապես ոչ մի կապ չունի իրականության եւ հրապարակված փաթեթի հետ։ Ինչ վերաբերվում է այն տարբերակին, տեսեք, ես էլի ուզում եմ, ընդ որում ես ինչ որ ասում եմ քննիչ հանձնաժողովում ասել եմ, ես նոր բան չեմ ասում։ Հիմա կարող է երկար տեքստ ա եղել 5 ժամանոց, կարող է մի նախադասություն մի բառ ասել եմ, բայց սկզբունք ասել եմ։ Երկրորդը, եթե հիմա խորհրդանական հարգելի գործընկերները այս հատվածի պետք է հիմնավորեն, որ այս շատ լավ առաջարկ էր, այն լավ առաջարկ էր, ես ասում եմ, լավ առաջարկ էր, ուրեմն գնայիք լուծումների, ժամանակին գնայիք լուծումների։ Եթե լավ առաջարկ ա եղել ու չեք գնացել լուծումների, ուրեմն դուք պետք է պատասխան տաք ժողովրդին, թե ինչի չեք գնացել լուծումների։ Իսկ եթե վատ առաջարկ ա եղել, ցանկացած հաջորդ առաջարկ նախորդից ավելի վատ ա եղել։ Եվ հիմա ի վերջո նաև ամփոփելով ուզում եմ ասել, 2019 թվի փաստաթուղթը ինքը ինքնուրույն փաստաթուղթ չի։ Ինքը ինձ չի ներկայացվել որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահողների նոր առաջարկ, որպեսզի դա ապացուցվի, այդ փաստաթղթի առաջին նախադասությունը սկսվում է «Мы президенты Ադրբեջանը и Արմենիի»։ Ես Հայաստանի նախագահ երբեք չեմ եղել, որ այս փաստաթուղթը ներկայացվեր ինձ։ Եվ այս փաստաթուղթը ներկայացվել է ինձ, իմ հարցումներին, իմ շեշտադրումներին ի պատասխան, որ լավ, հիմա ո՞րն է այսքան փաստաթուղթ կա, այս թվի, այն թվի, այն թվի, ո՞րն է ամփոփ նկարագրությունը Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի իմ վարչապետ դառնալու պահին գոյություն ունեցած բովանդակության։ Եվ այս առաջարկը, ինչպես տեսնում եք, եթե դուք համեմատեք, կտեսնեք, որ պրոցեսները ցույց են տալիս իմ ասած ամբողջը։ Եվ դա արձանագրվում է նաև 2016 թվականին Սերժ Սարգսյանի գրած նամակով մի եզրագիծ եւ հաջորդ եզրագիծը, որի 2018 թվականի ապրիլի 17-ին Սերժ Սարգսյանը արել է այս ամբիոնից հայտարարություն, որը նույնպես փաթեթի մաս է։ Ընդհանրապես, որպեսզի կարճ ձեր ասածը տեքստի մեկնաբանությունը ընդհանրապես որևէ կապ չունի իրականության հետ։ Շնորհակալություն, արձագանք։ Պարոն Փաշինյան, ես իհարկե փորձում եմ իմանալ զբանս հանճարը, բայց Պարոն Խաչատրյան չի լսում, մի քիչ մոտ ես իհարկե փորձում եմ ճանաչել իմաստություն սխրատերի իմանալ զբանս հանճարը, բայց չեմ մեջբերի Աստվածաշունչը, բայց մեր դասարանի Հովսեփյան Մուրադն ասում է սփխեչը մարտի 8-ը կտրում է։ Դուք սկսել եք բանակցությունները ձեր սեփական կետից։ Ինչ նամակ ա գրել Սերժ Սարգսյանը, իդեպ մի քանի տենց նամակ ա եղել։ Եվ ինչ հայտարարություն ա արել ԵԱՀԿ գործող նախագահը 96 թվականի դեկտեմբերին, դա մետաֆիզիկա էր։ Այս իրավիճակը, որը ստեղծվել է, եւ այս փաստաթուղթը, դա մեծ պայթյունից հետո ստեղծված իրականությունն է։ Եվ այդ իրականության մեջ դες առաջարկվել է փաստաթուղթ, որտեղ նշվում է, որ Ղարաբաղի կարգավիճակը ոչինչով սահմանափակված չի լինելու։ Այո, Ղարաբաղի ժողովրդին ընտրության իրավունք է տրվելու։ Ուզում ես լինես անկախ, ուզում ես լինել Հայաստանի կազմում, ուզում ես
վերադառնալ Ադրբեջան, ուզում ես, չգիտեմ, Կոմորյան կղզիների հետ ինչ որ միասնական պետություն ստեղծես։ Նրանք էին ընտրում, ստեղ դրված է Նասիլենիա, Նագորնո-Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, իրանք են կամ արտահայտություն, իրանք են խոսելու։ Բնակչություն, այո, Նասիլենիա, բնակչությունը, այսինքն Լեռնային Ղարաբաղի բնակչությունն էր որոշելու, այլ ոչ թե Ադրբեջանը կամ Կոմորյան կղզիները։ Եվ վերջը, խնդրում եմ վերադառնանք իմ հարցին։ Այս փաստաթուղթը, որը ներկայացվել է կամ ձեզ կամ Արմեն Սարգսյանին, որտեղ ասինը թվին նախագահ Արմեն Սարգսյանն էր, կամ ուղղակի մի հատ քարտուղարուհի կամ թարգմանիչ սխալ է գրել։ Սրան դուք ինչ եք արել, ասել եք գնա փոխի վարչապետ Սարգսի նախագահի փոխարեն, ասել եք լավն է, բայց այս Նասիլենիան նարոդ Սարգսի որն է եղել այս փաստաթղթին ձեր արձագանքը։ Դուք ինքներդ 18 թվին հայտարարել եք, որ Պուտինն ասել է, որ դուք դագավարասպասոբնի եք, չէ՞, 18 թվականին հիշում եք։ Դագավարասպասոբն։ Պայմանագրը ունակ։ Ուզում եմ հասկանամ, այս պայմանագիրը կամ այս առաջարկությունը, որը ներկայացվել էր, այս թուղթը, ձեր արձագանքը ինչ էր եղել, որովհետև այս իրավիճակը, եթե սա տեղի ունենար, մենք ունենայինք անհամեմատ շատ ավելի լավ իրավիճակ, քան թե մի իրավիճակ, որը ունենք այսօր։ Ադրբեջանի ապակառուցողականությանը կհակադարձեիք հայաստանյան կառուցողականության, չէր լարվի իրավիճակը, պատերազմական իրավիճակ չէր առաջանա, որը դուք հետո ասում եք, որ չկանխեցի, որովհետև դա թոկը կտրելու միակ տարբերակն է։ Վերջը, ասեք խնդրում եմ, որն է եղել այս իրավիճակի ձեր արձագանքը։ Դուք ուղղակի չեք համաձայնվել, թե գիտակցաբար չեք համաձայնվել, թե գիտակցաբար համաձայնվել եք եւ Ալիևը իր եւ Պարոն Խաչատրյան, ժամանակը սպառվել է։ Նախադասությունը վերջացնեմ։ Իրենց ոչին հատուկ վերջի պահին խաբել են։ Որն էր ձեր արձագանքը։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, ձեր արձագանքի համար, սկսեմ ձեր դասարանի կներեկով։ Հովսեփյան Մուրադը, ամենայն հարգանքով Հովսեփյան Մուրադի նկատմամբ, բայց սրբեղիչը մարտի 8-ը չի կարող կտրել, որովհետև սրբեղիչը մարտի 8-ից 5 ամիս հետո է։ Այստեղ է, որ ասում եմ ճանաչել զիմաստություն եւ սխրատ, որովհետև պետք է հասկանալ, որ երբ որ բանը ձին դնում են սայլից հետո ու սկսում են դրա վրա դատողություններ անել։ Այսինքն Այս օրինակը մտածողության ֆորման ցույց է տալիս։ Ես էլի ձեզ ասում եմ, եթե կունենայինք շատ լավ վիճակ, այս ամսի 2011 թվականի 19 թվականի թղթի առաջարկը արտահայտում է նախորդող շրջանի բանակցային տրամաբանությունը։ Դուք էլ այն ժամանակ կոալիցիայի մեջ էիք, համաձայնվեիք, լուծեինք, պրծնեինք։ Եվ մենք այս խնդրից ձեր առաջարկած լավ վիճակը կբերեիք։ Այսինքն ինչ եք ուզում մեզանից։ Բա 18 թվին ես վարչապետ եմ դարել, ամբողջ ձեր եւ ձեր կոալիցիոն ասում է հողերը տվեց, ինչի համար։ Ասեմ ինչի համար, որովհետեւ այդ նույն փաթեթի մասա նաեւ Սերժ Սարգսյանի պատասխանը էլի ապրիլի 17-ին, որտեղ ասում է, որ մենք շատ վաղուց պետք է այլևս հույս չունենանք, որ Ադրբեջանը թողնելու է պատերազմով Լեռնային Ղարաբաղի հարցը լուծելու իր մղումը։ Բայց վիճակը այն ժամանակ կար, ավելի լավ վիճակ կար։ Ինչի չեն լուծել։ Ինչի են եկել ասում բանակցությունները կանգնած են փակուղիա ու պատերազմը։ Ինչ ենք մենք արել։ Մենք սկսել ենք ուսումնասիրել բովանդակությունը եւ հարցեր ենք տվել համանախագահողներին։ Իմիջայլոց, այդ ինչ որ ասում եք, ժողովուրդ, հարգելի գործընկերներ, ես վերջին 2020 թվից 5-6-10 անգամ այս ամբիոնից այս թեմաներին անդրադարձել եմ, որ ասել եմ Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչություն համաժողովրդական հանրաքվե, բա ինչի է միտեղ գրած համաժողովրդական, ժողովուրդ բառն է օգտագործած, միտեղ բնակչություն, ուրեմն ստեղ ուրիշ կատեգորիայի մասին է, ստեղ ուրիշ կատեգորիայի մասին է, ինչի է գրած ամբողջ այսինքն ես ոչ մի նոր բան, հարգելի գործընկերներ, այս փաթեթի մասին չունեմ ասելու,
Որտեղ 2020 թվականից մինչև մի X պահը ես ամեն ինչ ասել եմ, եւ այս փաթեթը, որը հրապարակված է, ինքը ընդամենը հիմնավորում է, ապացուցում է, որ այն ինչ որ ես ասել եմ կոնկրետ փաստերի վրա հիմնված։ Ինչ ենք արել, սկսել ենք քննարկել, խորհրդակցել հասկանալու համար բանակցային փաթեթի բովանդակությունը։ Եվ այդտեղ է նաև, որ ես տվել եմ հարցը եւ ստացել պատասխանը, որի մասին էլի ազգային ժողովի ամբիոնից երևի տասնյակ անգամ խոսել եմ։ Երբ որ ես համանախագահողներին ասել եմ, լավ, մեկնաբանություն։ Հիմա այս փաթեթով Ղարաբաղը կարող է չլինել Ադրբեջանի կազմում։ Եվ պատասխանը հնչել, որ այո, կարող է, եթե Ադրբեջանը համաձայնվի։ Ամբողջը այս թուղթ եւ այլն։ Ամեն ինչը ձևակերպված է դրա տակ։ Էլ չեմ ասում, որ ձեր փաթեթը ինքը մի էջ չի, մի թուղթ չի։ Ինքը 3 թղթից է բաղկացած, եւ այդ 3 թղթի բովանդակությունը ամբողջությունն է։ Եվ այդ 2016 թվից եւ նաեւ գուցե նախորդող հիմա չեմ մտաբերում, բոլոր փաթեթներում նախատեսված է եղել Լեռնային Ղարաբաղի այդ պահին գոյություն ունեցող կարգավիճակի լուծարում, որ պետք է այն ինչ որ բանը Սերժ Սարգսյանի դիվանագիտությունը ներկայացնում էր որպես հաղթանակ, Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակ, Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակը նշանակում էր եւ դա թղթերից ակնհայտ երևում է Լեռնային Ղարաբաղի այդ պահին գոյություն ունեցող համակարգի լուծարում, զրոյացում եւ զրոյից հայ-ադրբեջանական առավելագույնը նոր համակարգի ստեղծում։ Ինչի՞ չեք ասում դա։ Դա այնքան ակնհայտ բան է։ Այսինքն ակնհայտը որը գրած է սևով սպիտակի վրա։ Բացեք 3-րդ փաստաթուղթը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշման նախագիծը, ավելի պարզ չի լինում, բայց չեք ասում։ Էլ չեմ ասում, ի վերջո երբ պետք է խոսում, դրա մասին եմ տասնյակ անգամներ ասել։ Այն ժամանակ, երբ որ հայկական կողմը համաձայնվել է հանրաքվեով, ապագա հանրաքվեով կարգավիճակ որոշելուն, այդ նշանակում է, որ 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվեն նույն պահին չեղարկվել է, հենց հայկական կողմի կողմից։ Նույն պահին չեղարկվել է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հաջորդ հարցի համար Լիլիթ